Բազմիցս նշել եմ, որ հարցակնվելու են բոլորը, ովքեր առնչություն են ունեցել այս գործին։ Բոլորը առանց բացառության։ Այո։ Այո, հարցակնվելու են նաև Սերժ Սարգսյանը, իհարկե։ Դա արդեն քրեական գործի անհրաժեշտությունից, քննության անհրաժեշտությունից ելնելով որոշում է քննիչը, ելնելով կոնկրետ քննչական գործողությունը կատարելու նպատակա հարմարությունից, այսինքն ժամանակը կներեք, հա, վերջացնեմ, հա։ Այսպես է, քննիչն է որոշում, թե ում, երբ եւ ինչ հարցերի շուրջ հարցակննի։ Դա քննչական, դա քննության տակտիկա է եւ պետք է քննիչին թողել, որ ինքը պլանավորի իր գործողությունները, որպեսզի հարցակնությունը լինի արդյունավետ։ Հարցակնությունը ինքնին դա ինքնանպատակ չէ, նպատակը այդ հարցակնության որոշակի տվյալներ ձեռք բերելն է, այսինքն այդ հարցակնության արդյունավետությունը ապահովելն է։ Պարոն Խաչատրյան, դուք բազմիցս նշում էիք, որ Ռոբերտ Քոչարյանի ազատության մեջ մնալու հանգամանքը կարող է խանգարել ցեսին այդ գործընթացին, հիմա ստերության Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ, ինչ է կարծում, սա ինչ հետևանք կարող է ունենալ եւ ինչ ազդեցություն գործընթացի վրա։ Ես հուսով եմ, որ գլխավոր դատախազությունը կբերի Վճռաբեկ Բողոք եւ Ռոբերտ Քոչարյանը կհայտնվի անազատության մեջ, որպեսի չկարողանա խոչընդոտել գործի քննության։ Եվ մի րոպե, եւ Ռոբերտ Քոչարյանը, այո, իսպանին կարող է լքել երկիրը։ Եվ չեմ կարծում, որ նա կփորձի լքել երկիրը։ Իրավական որ ինքի տեսանկյունից ինքը իրավունք ունի դրել լքել երկիրը, թե այս պահին Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ խափանոց միջոց ընտրված չէ, բայց եթե Ռոբերտ Քոչարյանը փորձանի լքել երկիրը, դա կգնահատվի որպես ոչ նախաքննությունը խոչընդոտելու փորձ, քրեական վարույթի իրականացնող մարմնից թաքնվելու փորձ եւ կկիրառվի խափանում։ Պարոն Խաչատրյան, կարող եք ասել մի տարբերություն, խնդրում եմ ասեք, ի՞նչ տարբերություն։ Ռոբերտ Քոչարյանը, ենթադրենք, կալանավորված է, ազատության մեջ չէ եւ ազատության մեջ է։ Երկու դեպքում էլ ի՞նչ տարբերություն, եթե օրինակ, գիտեմ, Ռոբերտ Քոչարյանի մտերիմները, այդ թվում Վլադիմիր Պուտինը, որը նրա մտերիմն է, զանգի օրինակ ձեզ կամ դատարանին, նախաքննական մարմնի եւ փորձի ճնշում գործադրել կամ ասել, այսպես արեք, այնպես։ Ի՞նչ տարբերություն։ Քոչարյանը ներսում է թե դրսում։ Ուզում եմ հասկանալ դրա տարանը։ Շատ մեծ է տարբերությունը, Քոչարյանը ներսում է թե դրսում։ Նրա անունից են զանգում։ Ես ասում, իսկ դուք այդպեսի տվյալներ ունեք, որ զանգում է։ Ասում եմ, տեսականորեն չի բացառում։ Տեսական որևէ մեկը զանգի նրա անունից կամ փորձի կաշառել դատավորը։ Գիտեք ինչ, ես տեսականորեն ինչ որ բան բացառվում է, թե չի բացառվում, տեղին չէ, հա, հիմա խոսեմ այդ մասին։ Դու պետք է հաշվառնեք այդ բոլոր հեռանալը։ Քոչարյանի մոտ աշխատել է ժամանակին Ազարյանը։ Հիմա ինքնա սիրելու քննելու թե ինչի ձևներով նման որոշում կայացրեց, որովհետև հնարավոր է նաև կոռուպցիոն այլ հարցերով պայմանավորված։ Եթե կարծենք ամբողջ շուն եղած։ Նախ լավ։ Նայեք ինչպես է։ Ալեքսանդր Ազարյանը դատական նիստի ժամանակ հայտարարել է, որ ինքը աշխատել է երկրորդ նախագահի աշխատակազմում, չգիտեմ ինչ պաշտոնում է աշխատել, բայց աշխատել է, խնդրում եմ այդ լույսը, եւ նաեւ հայտարարել է, որ թեև աշխատել է, սակայն կաշկանդվածություն չունի այս գործի քննության հետ կապված, բայց պարոն Ազարյանը ինքնին այս փաստը, որ նա աշխատել է, ես էլ օրինակ չէի գնահատի որպես նրա անկողմնակալության մասին, եթե լիներ միայն այս փաստը, նրա անկողմնակալության մասին վկայապացույց, բայց եկեք տեսեք, որ պարոն Ազարյանը պետք է ինքնաբացարք հայտներ այս գործով, իմ խորին համոզմամբ, ինչու, որովհետև նա մարտի 1-ի գործերով կայացրել է 9 մեղադրական դատավճիռներ, 9 մեղադրական դատավճիռներ, այո, եւ այնպիսի ձևակերպումներով, որոնցով մարդիկ դատապարտվել են, այ հիմա ձևակերպում ես ձեզ նշեմ, մեջ բերեմ, կոնկրետ անձի վերաբերյալ, որ 2008 թվականի մարտի 1-ին տեղեկանալով Երևանի Գրիգոր Լուսավորչի փողոցում կատարվող զանգվածային անկարգությունների մասին, նույն օրը ժամը 10-ի սահմաններում մեկնել է Երևանի քաղաքապետանի մերձակայք Միասնիկյանի արձանի մոտ միացել այնտեղ հավաքված ամբոխին
եւ ներգրավել բռնություններով, ջարդերով, հրկիզումներով, պետական հանրային եւ մասնավոր գույքի ոչնչացմամբ վնասված որպես մասսայական անկարգությունների մասնակիցներ, որոնք հրկիզումներ են արել, ջարդեր են արել, այսինքն նա այդ ինֆորմացիայի կրողն է, նա այդ համոզմունքի կրողն է, եւ այդ համոզմունքի կրողը լինելու պայմաններում նա պարտավոր էր ինքնաբացարգ հայտնել, գոնե եթե չէր հայտնում ինքնաբացարգ, նա պարտավոր էր բարձրաձայնել այս փաստերը, որ նա կայացրել է այսպիսի դատավճիռներ, որից հետո ես համոզված եմ, որ դատախազության ներկայացուցիչները նրան բացարգ կհայտնեին, այսինքն ինքնաբացարգի միջնորդություն կանեին, եւ նաեւ նիստին մասնակցող հատուկ քննչական ծառայության քննիչները, որոնք չունեն ինքնաբացարգի միջնորդություն անելու լիազորությունը զգործող քրեական դատավարության օրենսգրքի գոնե որոշակի հայտարարությամբ հանդես կգայ։ Սակայն ինչ ունենք, մի իրավիճակ, երբ պարոն Ազարյանը վերակնիչ դատանի նախագահի արձակուրդում գտնվելու պայմաններում իրականացնելով վերակնիչ դատանի նախագահի ժամանակավորապես պարտականություններն իրականացնելով սույն քրեական գործը լինելով այդ արժեքների կրողը, այդ ինֆորմացիա եւ այդ համոզմունքների կրողը, նա մակագրել է ինքն իրեն, կողմերին տեղյակ չի պահել, որ ինքը բազմաթիվ այս գործերով նման ձևակերպումներով մարդկանց է դատապարտել, եւ չհայտնելով այս մասին, որ ինքը արդեն իսկ ունի կանխակալ վերաբերմունք այս գործի վերաբերյալ, այդ դեպքերի վերաբերյալ, որոշում եք ասել այս գործը։ Ես կարծում եմ, որ այս դատավորը կանխակալ կարծիք է ունեցել եւ նա բացարձակ ենթակա դատավոր էր, այսինքն գործը քննվել է տվյալ, հարցը քննվել է դատարանի ոչ օրինական կազմով, որը դատարանի որոշումը բեկանելու հիմք է։